Ուրեմն այս վիդեոյով ես դիմում եմ Նիկոլ Փաշինյանին։ Լսի դեսը հլը։ Դու ով ես, որ հսնես Եվրոպա ու թեմա պյացանես հայոց ցեղասպանությունը։ Լելա, թե չէ, հա՞։ Հայաստանից ցիրկ սարքեցիր։ Հայ ժողովուրդից կլոուն։ Ինձ շատերը շփոթում են, ասում են արցախցի է։ Ես արցախցի չեմ, ես տավուշեցի եմ։ Ու հենց իմ բարբառով էլ հետդ խոսում եմ, որ դու հասկանաս։ Ես գիտում եմ, որ շատ լավ ես հասկանում այս բարբառը, հրևանս ես։ Դու ով ես, արա։ Ես չեմ հասկանում։ Ուրիշ թեմա չկա, դու զբաղվես, մնացել ա էդ հարցը, որ դու լուծես։ Մենք տակից մեր երեխանցը դաստիարակել ենք ու ճիշտն ասել ենք, ինչը ու ոնց ալել։ Ուրիշ պետություննիքը ընդունել են այդ ֆակտը։ Դու ով ես, որ հմի спустя года ты вдруг вспомнил, որ պիտի այդ հարցը լուծես, լելա թե չէ։ Արա, մեր հայերին տվին մորթեցին, ինչ ասես արեցին։ Հայերը ամբողջ աշխարհով մին տարածվեցին իրանց երկիրը բրախած։ Просто так, օդից, հա՞։ Էն մարդիկ մահացել են ուղղակի հենց դեպքա պատահել է, հա, քո հասկանալով։ Ասում ա լելա, թե չէ, ինչի համար ալել։ Աչքի տլիսի համար ալել։ Ես չեմ հասկանում, էն մարդիկ, էն հայերեն, ովքեր հետը նստել են и слушали этот бред. Неужели ни у кого не ёкнуло в груди и никого это не задело? Որ մի հատ վր կեն ասի, լսի լա, էդ ինչից ես խոսում, հա? Ոնց ես դու կարում էդ թեմայից խոսաս ու կասկածի տեղ տնես։ Ոնց կարելի է ընդհանրապես կասկածել։ Լելա թե չէ։ Էն մարդիկ էլ են ինձ շատ հետաքրքիր, են ովքեր իրան պաշտպանում են, ասում են, «Ա, ճիշտ ա ինքը։ Ինչ անում ա, ճիշտ ա»։ Ժողովուրդ ջան, մինչև երբ դեք դուք ձեր աչքերը փակ ապրիլ։ Երկիրը քանդվում ա։ Ամեն ինչի գործը արել ա պրծել, մնացել ա այ էդ թեման։ Ցեղասպանության։ Մի քանի ամսից էսա պատերազմը սկսում ա։ Որ թուրքը մտնի հայերին փրթոտի։ Էդ ձևի դեն ասել։ Ասել դեն կռիվ չի լել։ Ուղղակի հայերը մռել են։ Դուք հասկանում եք, դուք ինչ եք անում, որ իրան поддержка եք անում։ Է վաղտ որ թեմա արպացել է,